Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց աջակցության կենտրոնը Գյումրիում շարունակում է գործել 24 ժամյա ռեժիմով։ Հիմա սկսվել է ներքին տեղաշարժը, այսինքն թե համայնքների միջև եւ թե մարզերի միջև տեղաշարժն է սկսվել, ուստի այս կետը դեռ մի քանի օր շարունակ գործելու է 24 ժամյա ռեժիմով։ Հայաստանի երկրորդ քաղաքն ավելի քան 2000 բռնի տեղահանվածի կացարան է տրամադրել հյուրանոցներում, հյուրատներում, վարձով բնակարաններում։ Տների բազա կա, կան գործակալներ, որոնք զբաղվում են անշարժ քրիքի վարձակալությամբ, փորձում իրենց հետ ենք բոլորի հետ աշխատում, բոլորին սիրով հրավիրում ենք մեր հետ համագործակցելու, եթե ունեն վարձով բնակարաններ, թեկուս համայնքում, թեկուս համայնքից դուրս, զրուցենք, ցուցակագրենք իրենց տները և մենք մեր կողմից ուղղորդումներ կփորձենք անել։ Ավելի քան 500 քաղաքացու սննդի մատակարարում է իրականացնում համայնքապետարանը օրական 3 անգամ։ Այն մարդիկ, ովքեր եւս մեկ անգամ նշեն, որոնք սխալմամբ չեն նշել իրենց լրացման թերթիկի մեջ, որ ունեն սննդի քարիք, խնդրանքսե հորդորսե կան համայնքապետարան եւս մեկ անգամ կամ զանգահարեն պատասխանատու հեռախոսահամարով կապվում են ինձ հետ, ասեն իրենց հասցեն անձերի քանակը, որպեսզի մենք կարողանանք իրենց հասցեն ավելացնել։ Համայնքապետարանի աշխատակիցներին հանձնարարված է սննդի մատակարարմանը զուգահեռ հետաքրքրվել նաև ապաստանած քաղաքացիների խնդիրներով։ Լեռնային Ղարաբաղի Շոշ գյուղից բռնի տեղահանված և Գյումրիում ապաստանած Վազգեն Ավանեսյանի առողջական խնդիրները սրվել են։ Հիվանդանոց գնալ հրաժարվում է, ճշմարիտ չափող սարք է խնդրում, վերջին լուրերից է ներդայնացել, պատմում է ՄԱԿ առաքելության հայտարարությունից ու էլի բարկանում։ Վիրավորվեց այդտեղ, դպրոցի բակով, բոլորը արդեն սկսեցին ճչալ, մեկ ուս տեսանք արդեն հա, տանկերը եկավ մտած, նրանց հետո թորքերը մտան գյուղը, շոշ մտան, շոշ կողմից, մեկ ավտոմատով, տարբեր զենքերով, բայց վերացում էր խաղաբնակչությանն ինչին եկավ, ես վկա հերթ գոսով գիտեմ են գյուղերը, Սարուշին 12 մարդ են սպանում, որ 3-ի ծերը մորթ են։ Այդ ու չէ խապր ժողովրդի, չեմ հասկանում ես։ 44 օրյայից հետո ոնց էին հավատում ռուսաստանցի խաղաղապահներին, ինչ վստահությամբ հետ գնացին տուն, այս անգամ միայն օգնեցին փախչել յուղի ակումբի տակից։ Արդեն որ ուտ ընկավ, ռուսական բետերը եկավ ես ժողովրդու առաս լույսի միջանաններ, առաս լույսի։ Հիմնականում այդ հետևի զատերի բերավը, այդ ձևին բերես միջևարը գյուղից ներքև մոստկա, այդտեղ ստուք արդեն գրասիք։ 90-ականների պատերազմից այրիացած Կարինե Բաբայանն էլ երկրորդ անգամ է փոքրերին գրկած տունը լքել կորած տղայից լուր առնելուց հետո միայն։ Այդ 6 հոգին լցվել ենք Նիվայի մեջ, դե հիմա պատկերացրու, դու այդ քանը թողում ես։ Մենակ իմ գխումս մի հատ սիմվոլը, մենակ փրկություն։ Իսկ փրկությունը մայր Հայաստանն է, պետք է մնալ, ապրել, ստեղծագործել ու ամրացնել մեր երկիրը, ասում է նա։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։